Marios. Gorczyń. Wybuduje tu mamy na nas wysyczeniu. Mario! Aj, słucham, co mam na oczu nieprosto. Gidek, mogę sobie Gidek, mogę tu mamy Liga, ma za nami. Czo wordeś derie menu? A wudzali, gierczan, bo nic na zanierwac. Ale lakio na naszą ręka, ma ty chała, bo cian jest ja tak idź. A nie puna. Ծավալությունները շարունակ մենք մրցաշարի անդրադարձակացման համար շնորհակալություն ենք հայտնում մասնակից բոլոր թիմերին, կազմակերպիչներին և բոլոր աջակիցներին։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Mix ամսագրին և Football Plus շաբաթաթերթին մրցաշարի լուսաբանման համար բարձրաձավարություններ։ Եվ իհարկե մրցաշարի ինֆորմացիոն հավանավորն է Panamerian Media Group ընկերությունը, որի համար շնորհակալություն ենք հայտնում ընկերությունը։ Ղեկավարությունը հատիվս Նաիրա Իսրակյանի։ Եզրափակչում իմ հիացեր լոծում են ՎՏՎ Հայաստան բանկի և ապահովանավորում աստակորությունների կիները։ Ես հիշեցնեմ, որ մրցաշարը անցեք սեպտեմբերի 28-ից, որտեղ մասնակցում էին հետևյալ 8 թիմերը։ Եկեք ողջում ենք բոլոր մասնակից թիմերին։ Յունիվան, Grand Candy, Prestent, Alice Vizba, ՎՏՎ Հայաստանը, Vidis Distribution, Ակվարների լանի որկա և բանավերյան հելյակրով։ Իմենը բարվանվերի երկու խմբերի որների առաջին և երկրորդ տեկրը գրավանց իմենը դուս են երկրորդ երկրորդակի Ա երկրորդակում կատելով երկու ակարտարակներ Յունիվանկի և Գրանդ B. Ենթակրում առաջին տեղը ծվավեցնեց ՎՏՎ Հայաստան բանկի թիմը, իսկ երկրորդ տեղը գրավեց ԱՆՔԱԿՐԵԿԻ ԱՆՔԱԿՐԵԿԻ բանկը։ Գիսակեզրափակչի զույգերը կազմեցին ՎՏՎ Հայաստան Grand Candy և Յունիվան ԱՆՔԱ բանկը։ Եվ այսպես հասկանանք է ով ապտով առաջվեց երկրորդ մերին համար։ Երկրորդ մերին համար պայքարով ավտարակ տարավ, երորդ մերին համար ավտարակ տարավ, Յունիվան թիմը, որի երս մեկական առաջապտում շկարավոր ենք բարձր ծանհավությունների տեսնով, իսկ հիմա ինձ և կարծում շատերիս համար շատ կարևոր պատ։ Այսօրվա հանդիպմանը ներկայն նաև Արարատ 73-ի լեգենդար ֆուտբոլիստները։ Այս բարձր ծափահարությունները, ավելի բարձր ծափահարությունները ունենք ձեզ։ Սերգեյ Պողոսյան, Ալյոշա Ավրահամյան, Վերցրում ենք ձեզ, մենք հավատանում ենք ձեզ, մենք իրականչեր կարողանում ենք կարող ենք վերադրել ձեզ, կա 40 տարի առաջ սովետականություն բերած Մոսկվայի ավարտը և կրկնակի ավարտը մեզ համար, մինչև որ սկարծում բարձնալու առիթ է։ Բարձր ծափահարությունները բնորոշ են շնորհակալություն հայտնելու Սարհատի Կրեմի լեգենդար ֆուտբոլիստներին։ Այսօրվա հանդիպմանը ներկայն է նաև Արարատ ֆուտբոլային ակումբի երկար տարիների անվարդ, այժմ Ուիլս թիմի գլխավորող Մարսիչ Կանետ Մարսելյանը, Արարատի նաև ֆուտբոլիստ Դավիթ Սիմոնյանը և Արարատի ներկայիս սարված Նորայի Գրիգորյանը։ Հանդիպմանը ներկայացել Հայաստանի ֆուտսալի լավը գույն ռմբարկուները Արմեն Բուլամբարյան,
Karol Mikaelia. És aztán a világban nagyon gyújtján is, mert Armand Szárnyán. Enni Veszlopján. Zorra Veszlopján. Máza Kadicsona nagyon látható futbolist, nevjájtva szemetúni, Máza Dobrozi Marszics, Azad Bangazarjana, Vorhány nevjájtva professzionál futbol, Kavaca Zalmena Tarec, futbolist, és csak Kalasz Fogy Tarika. Kicsicse, azt mondom, hogy Sáter. Hadi pana Borcska Zlov, nevjájtva szemetúni futzari, Avaka Gana, Gyukhavor Marszics, Ruben Nazaretyan, Իսկ եմա ճիշտ ժամանակն է, որպեսզի ծափահարենք այդ հենց նրան ժամանակը։ Իսկ եմա ճիշտ ժամանակն է, որպեսզի սկսենք։ Պատրաստ եք։ Իսկ դուք պատրաստ եք։ Գնացի։ Да.
Չենտրսում երկրորդ պահանջի ողջերորվածությունը, ողջերորությունը, Արտակերտի Տագնիկոյի, Դավինյան Վահե, 13 համար, Յամունյան Վարդան, 12-րդ համար, Ռոստոմյան Գևամ, 72-րդ համար, 7-րդ համար Ավետիսյան Սասուն, Բարդասարյան Անդրանիկ, 78 համար, Իսկանդարյան Միգրան, 10 համար ինկրդը պահում, Գևորգյան Գագիկ, Գևորգյան Գարիկ, 8 համար, Համար 6, Աբրահամյան Արթուր, Վարդանյան Գյուրիկ, 5-րդ համար, Մկրճյան Սերգեյ, 23-րդ համար, Համար 88, Գևորգյան Ալան, ուր է ունեց ապահովությունները, ոգևորող ապահովությունները, Ձապեր Ագբայիկին համար, իսկ իմա վետեր է Հայաստան, Վահե Սիմոնյան, վետեր է Հայաստան, երկրորդ համար, Ադամյան Հաչիկ, երրորդ համար, Չորորդ համար Համետրակյան Ալան, Սիմոնյան Դավիթ, 5 համար, Համար 6 Սիմոնյան Վաճանյան, Համար 8 Վարդանյան Հենրի, Ներկարարյան Խաչիկ, 7-րդ համար, Վահե Արսենյան, 5-րդ համար, 11-րդ համար, Գրիգորյան Խաչիկ, Թոյսուզյան Դավիթ, 13-րդ համար, Դիմա Ալեքսենկո, Ավարտեք, ՎՏԲ Հայաստան, Եվ բարձր ծափահարություն է խաղի մրցակիցների Միրան Կամարյան, Արթուր Մուրադյան, Thank you.
Ja.
Ah!
Thank you.
Shoot!
Thank you.
Thank you.
Lira! Legendar futbolistlerim. Ve de
Kısta, Akma Tövbe, Sağ olun, Mersaşari
Autori Partner und Gavater. Wede Berastal, այդ նոր մասնակիցներին, մեջը հաջորդ տարի, հաջորդություն։